ընդվզել պետք է հանուն մեր երկրում արդարադատության հաստատման համար։ Որովհետև այն դատական ակտը, որի մասին քիչ առաջ դուք վկայակոչեցի եւ որին ես պիտի անդրադառնամ, դա մի կողմից ուղված է հենց Ժիրես Սեփիլյանին, մյուս կողմից ինքը ցույց տվեց, որ մեր արդարադատությունը այնպեսի խոր ճգնաժամի մեջ է, ես նույնիսկ երեքին ցույց տվեցի, ասել, որ սև օր պիտի հիշվի արդարադատության համար մարտի 20-ը այդ դատական ակտով։ Այո, ես հիմա էլ եմ գտնում եւ միանում եմ պարոն Իշխանյանի այդ մտքին, որ պետք է ընդրզել այդպիսի երևույթի դեմ եւ հատկապես իրավապաշտպանները, փաստաբանները, մեր հենց գործը եւ մեր կոչումը հենց դա է։ Ինչ վերաբերում է հրապարակված դատավճրին, զուտ իրավաբանական առումով ինքը որևէ գնահատականի ես համոզված եմ, որ արժանի չէ, որովհետեւ ինքը չի բխում իրավունքից եւ արդարադատությունից։ Այդ առումով ինքը չի կարող գնահատականի արժանանալ քաղաքական գործի, քաղաքական առողջությանակներում, բնականաբար քաղաքական իշխանության համար դա հաջողված դատական ակտ էր, իսկ հետապնդվող անձի համար նա արդեն արդարադատություն չէ եւ քաղաքական հետապնդում է, որը միանշանակ է։ Խոսել պատժի անձանց նկատմամբ սահմանված պատիժների մասին կամ ժամկետների մասին ուղղակի նման իրավիճակում այլևս անտրամաբանական եւ անդուրջ է։ Ուղղակի պետք է արձանագրենք այդ դատական ակտը Ժիրեր Սեփիլյանին 10 տարի 5 ամիս 2 օր ժամկետով, իրականում 10 տարի 6 ամիս, սակայն 28 օր ապրիլից մայիս ամիսը, երբ իրենք 100-ամյակի այդ շարժման այդ օրերին ձերբակալանքի տակ են եղել, այդ 28 օրը ուղղակի հանել էին քաղաքական ընդդիմադիր գործչին կամ հասարակական գործչին կամ ուղղակի ընդդիմադիրին այդքան ժամկետով մեկուսացնել, որպեսզի ինքը քաղաքական առումով վտանգ չներկայացնի, սա շատ ավելի վատ է, քան խորհրդային տարիներում, երբ հետապնդում էին այլ ախորներին։ Դա շատ ավելի վատ է, այսինքն մենք հասել ենք այդ աստիճանի, մեր արդարադատությունը մի կողմ ենք թողել եւ արդարադատության մարմինը օգտագործում ենք քաղաքական նպատակահարմարության հարցեր լուծելու համար։ Սա ամենավտանգավորն է եւ այս վտանգը ակամայից եւ ուղղակիորեն ուղված էր յուրաքանչյուր ազատ մտածող քաղաքացու, յուրաքանչյուրին։ Ես չեմ խոսում, տեսեք, ակտիվ հասարակական գործունեություն ծավալող անձանց, իրավապաշտպաններին, հասարակական քաղաքական այն գործիչներին, ովքեր ակտիվ են։ Ընդհանրապես Հայաստանում յուրաքանչյուր ազատամիտ, ակտիվ եւ հասարակական կյանքում որոշակի ակտիվություն ցաբերող անձ այլևս ստացավ այդ անուղակի կամ ուղակի նամակը կամ մեսիջ, ինչպես ընդունված է ասել, որ եթե մեր իշխանության դեմ դուք կփորձեք բարձրաձայնել, հրապարակային ելույթներ ունենալ, խնդիրները վերհանել, ապա քաղաքական իշխանությունը լուծման ձևերը գիտի, դատարանը կօգտագործի այդ նպատակով եւ շատ երկարատև ազատազրկման պատիժների ձևով ձեզ կլրեցնենք։ Սա կարելի ասել, սա ամբողջ գնահատականը իմ պատկերացմամբ։ Ցանկացած մասնագիտություն, ցանկացած ոլորտի, ցանկացած քաղաքացի ի վերջո ինքը պիտի զգա, որ ինքը պատասխանատու է ստեղծված իրավիճակի համար։ Ինչու է իշխանությունը հետևողականորեն բռնանում մեր իրավունքներին։ Ինչու է իշխանությունը հասել նրան, որ անձին Ժիրեր Սեփիլյանին 10.5 տարի, Գևորգ Սաֆարյանին, Ներսես Պողոսյանին եւ մյուսներին ուղղակի պատժում է լրացնելու համար կամ վրեժխնդրություն է այդ անձանց նկատմամբ իրականացնում, որովհետեւ մենք բոլորս հետևողականորեն չենք ընդդիմացել այդպիսի երևույթների դեմ։ Մեզից յուրաքանչյուրը իր պարտքի բաժինն ունի։ Իշխանությունը կարողացել է մեր այդ пассив վարքագիծը օգտագործել այլ ավելի լայն քայլերով ընդլայնել իր ճնշման դաշտը։ Այսօր ես չեմ ուզում որևէ անձանց կամ ուժերի վիրավորած լինեմ, բայց մենք գրեթե ունենք միակուսակցական կառավարման պետություն։ Այլընտրանք որպես այդպիսին համակարգը թույլ չի տվել զարգանալու բոլոր հնարավոր ճանապարհներով, իսկ այն առողջ ուժերով, ովքեր կարող են, գուցե пассив են եղել։ Եվ ես գտնում եմ, որ ստեղծված իրավիճակի համար իշխանությունը օգտվելով այդ հնարավորություններից
Մյուս կողմից էլ գտնում եմ, որ մենք եւս պիտի ավելի արդյունավետ աշխատենք։ Ես ինքս թևաթափ չեմ եղել, հուսախաբ չեմ։ Մենք հիշում եք դեռնախորտ անգամ էլ խոսելուց մենք ասացինք, պատրանքներ չունենք, որ Ժիրայր Սեֆիլյանի գործով արդարացի դատական ակտ կլինի։ Մենք երեք էլ չենք սպասում, թեև յուրաքանչյուր ոք հոգու խորքում դեռևս ինչ-որ ակնկալիքներ ունի, բայց իրատես ենք։ Եվ սա այս դատավճիռը մեզ ցույց է տալիս, որ մենք պիտի շատ ավելի լավ աշխատենք։ Գոնե այնքան լավ աշխատենք, որ այսօրվա իշխանությունը իրավաբանության ոլորտում լավ աշխատեք, թե եւ իրա։ Պապյանը արդեն մտել է քաղաքական դաշտ։ Չէ, ես նկատի ունեմ։ Իրավաբանությունը չի օգնում։ Ես նշեցի մեզից յուրաքանչյուրը իր աշխատանքի մեջ։ Կոնկրետ այս դեպքում հիմնական խնդիրը, հիմնական բեռը կրելու են իրավապաշտպաններն ու փաստաբանները։ Նրանք են այդ հիմնական բեռը կրելու, բայց միայն իրենք չեն կարող այդ փոփոխությունները ամբողջ ծավալով իրականացնել։ Սա հանրության աջակցությունն է պետք։ Ես նաև ինձ թույլ եմ տալիս հավելել, որ ես գտնում եմ, որ այսօրվա իշխանությունը ինքը լեգիտիմ իշխանություն չէ։ Մեր ժողովրդի քվեն չի ստացել։ Սա ոչ ոք չի կարող երկել, ավելին ասեմ, իրենց հոգու խորքում այսպիսի համոզմունք ունեն նաև հանրապետական կուսակցությունում։ Իրենք ժողովրդի քվեն չեն ստացել։ Նման պայմաններում հասարակության յուրաքանչյուր անդամ, ով իրապես հանդիսանում է իշխանության կարողը եւ պետության տերը, նա իրավունք ունի պահանջ ներկայացնելու լեգիտիմությունից զուրկ եւ իշխանության ղեկին գտնվող քաղաքական միավորին կամ քաղաքական ուժերին դադարեցնել այդ ապօրինի գործողությունները։ Եվ հենց խնդիրն է, որ կոնկրետ Հայաստանի Հանրապետությունում երբ շարքային քաղաքացին խնդիրը բարձրացնում իշխանությունը զավթած կամ յուրացրած քաղաքական միավորին դադարեցնել, քաղաքացու դեմ կիրառվում է բռնություն։ Քաղաքացու դեմ բռնություն է կիրառում այն իշխանությունը, ով օրենքից դուրս է եկել իշխանության։ Նման պայմաններում ցավոք սրտի քաղաքակիրթ կամ ոչ բռնի մեթոդներով որպես կանոն պատմությանը հայտնի չէ այդ իշխանությունը հեռացնելու ճանապարհը, թեև դա պարտադիր չէ, բայց հենց ինքը օրենքից դուրս իշխանություն ինքը ստիպում է, որ դու այդ միակ ճանապարհը ընտրես։ Բայց ես հուսով եմ, որ առանց այդ ճանապարհը ընտրելու հնարավոր կլինի իրապես իշխանությունը վերադարձնել ժողովրդին։ Եվ նման պայմաններում, երբ անկախ դատական համակարգ կլինի, մենք չենք ստանա Սեֆիլյանի դատավճիռի նման դատավճիռներ, ես նույնիսկ չեմ խոսում այնտեղ մյուսների, Ներսես Պողոսյանի, Գևորգ Սաֆարյանի, նրանց ուղակի դատավճիռներ, միայն այն պատճառով, որպեսզի ամբողջացնեն Սեֆիլյանին մեղսագրվող արարքը։ Եվ շատ դիպուկ ամենասկզբից նկատվեց հասարակության մեջ կան խոսակցություններ, որ իսկ գուցե շատ խիստ է,